բռնադատված ները հիշեցնում են։ Ստալինյան բռնապետության տարիներին 100 հազարավոր մարդիկ զոհ գնացին քաղաքական հալածանքների, որից անմասն չէր կարող մնալ Հայաստանը։ Միայն մեր փոքրիկ Հայաստանի տարածքում բռնաճնշումների ենթարկվեց ավելի քան 42,000 մարդ։ Հայաստանում այսօր կա 5-6,000 բռնադատված և բռնադատվածների առաջին կարգի 8,000 ժառանգ։ Նման ցուցակներ է հայտնում Հուշամասյան հասարակական կազմակերպությունը։ Վերջերս ազգային ժողով ընդունեց բռնադատվածների մասին օրենք։ Ազգային ժողովի որոշմամբ հունիսի 14-ը ընդունվեց որպես բռնության զոհերի հիշատակի օր։ 1949 թվականին հենց հունիսի 14-ին Ալթայի երկրամաս բռնագաղթվեցին մոտ 14,000 հայեր։ Կասկադի 5-րդ դասիճանի մոտ արդեն մի քանի տարի է, ինչ տեղադրված է մի քար, նվիրված Ստալինյան բռնապետության զոհերի հիշատակին։ Նախատեսված է, որ այդ քարը մի օր պետք է հուշարձան դառնա։ Ո՞րն է քո ծննդավայրը։ Տավուշի մար, գյուղ Չորացան։ Ես ուզում եմ քեզ ուղղել մի քանի հարց։ Խնդրեմ։ Հայաստանում արդյոք կա Ստալինյան բռնապետության տարիներին ակսորված մարդկանց նվիրված հուշարձան։ Ես չգիտեմ, հուշարձան կա թե ոչ, իսկ եթե կա, ապա չգիտեմ որտեղ։ Չորացան գյուղից մոտավորապես քանի հոգի ակսորվել։ Ինձ հայտնի է, որ 2-3 ընտանիք ակսորվել են, որոնցից մեկին գիտեմ, դպրոցի նախկին տնորեն Հովհաննես Քալանթարյանի ընտանիքը 1937 թվականին ակսորվել են։ Հայաստանի Հանրապետության Գեղարքունիքի մարզի Զովասար գյուղից Ստալինյան բռնապետության ժամանակ ակսորվել է 8 ընտանիք։ Այդ ընտանիքների թվին է պատկանել մորս մեծ պապի ընտանիքը, որը եղել է շատ հարուստ, ունեցել է մեծ կալվածքներ, եղել է կուլակ։ Սակայն այդ բռնապետության ժամանակ նրանք կուլակաթափ են արել ու ակսորել։ Ցավոք նրանց հուշարձանները չկա։ Հարտագյուղում ծնված Արեգ Գալոյանն է։ Դա ես քեզ մի քանի հարց եմ ուղղելու, կարող ես պատասխանել։ Իհարկե։ Հարթագյուղում արդյոք Ստալինյան բռնակության ակսորված տարիներին ակսորված մարդկանց հուշարձաններ։ Այո։ Իսկ որտեղ են գտնվում։ Մեր գյուղի կենտրոնում։ Մոտավոր քանի հոգի են ակսորվել։ Բավականին քանակությամբ, որոնց թվում եղել է իմ հորեղբայրը, իր ընտանիքով, հարևաններ, համագյուղացիներ, բոլոր իրենց ընտանիքներով ակսորվել են ստիպիր, որից հետո երկար տարիներից արդարացրել են իրենց ու հետ վերադարձել են Հայաստան, ոմանք եկել են, ոմանք չէ, մնացել են Սիբիրում։ Հովանեսյան Սուսաննա։ Ձեզ կուղեմ երկու հարց։ Բարի։ Լսեք առաջին հարցը։ Արդյոք Հայաստանում կա Ստալինյան բռնապետության ժամանակ եղված մարդկանց հուշարձաններ։ Հայաստանում այդպիսի հուշարձաններ կան, թե ոչ, չգիտեմ, տեղեկացված չեմ։ Սակայն կարող եմ ասել, որ մորս մեծ պապը ներկեսը եղել է հենց այդ բռնապետության զոհերից։ Շնորհակալություն։ Լսեք հաջորդ հարցը։ Ո՞ր մարզից քանի հոգի է ակտորվել։ Այդ հարցին ճշգրիտ պատասխանել չեմ կարող, սակայն ես մորս պատմածներից գիտեմ, որ նրա մեծ պապը բնակվել է Հայաստանի Հանրապետության Գեղարքունիքի մարզի Զովասար գյուղում, և գիտեմ, որ այդ գյուղը զբաղվել են 8 ընտանիքներ։ Մորս մեծ պապը ներկեսը եղել է կուլակ, նա ունեցել է շատ մեծ հարստություններ, մեծ հողատարածքներ, սակայն այդ ամենը նրանցից բռնագրավել են և նրանց ակտորել են Սիբիր։ Շնորհակալություն հարցազրույցին մասնակցելու համար։ Հարցազրույցը Վարդան Արամ Հովանեսյանը։ Բարև, կներկայանաս։ Արայիկ Սահակյան, ծնվել եմ Բյուրականում, Արագածոտնի մարզի, այժմ բնակվում եմ Երևանում։ Արդյոք Բյուրականից Ստալինյան բռնապետության ժամանակ մարդիկ ակսորվել են, թե ոչ։ Իհարկե, ինչպես Հայաստանի բոլոր վայրերից, այնպես Բյուրականից արդեն ակսորվել Ստալինյան ժամանակաշրջանում, որոնք մի մասը չեն վերադարձել, ցավոք մի մասը վերադարձել և դեռևս ապրողներ կան գյուղում, որոնք անմիջապես ակսորավայրերին եղել են, որոնք ես անձամբ ճանաչում եմ։ Հայաստանում ինչ որ հուշարձան գիտես, որ նվիրված է Ստալինյան բռնապետության ժամանակ զոհվածներին։ Հայաստանում ինչքան ես տեղյակ եմ, չկա այդպիսի հուշարձան, բայց երևի թե արժի որ ունենանք այդպիսի հուշարձան, որտեղ բավականին հայեր այդ ժամանակաշրջանում չեն վերադարձել։ Աշոտ Տիկյանյան, մենք գիտենք, որ դուք ամենք գիտենք, և ուզում ենք ասել ուղղել մի հարց։
Խնդրեմ. Հայաստանում արդյոք կարտալինան բռնապետության նվիրված հուշարձան։ Բռնապետությանը, թե բռնապետության զոհերին նվիրված։ Զոհեր։ Կա։ Իսկ որտեղ։ Երևանում։ Զանգահարեցին հուշամացյան կազմակերպության հուշարձանների պահպանության կոմիտեին և պարզեցին հետևյալը. Որևէ ստույգ տեղեկություններ չկան Հայաստանում ստալինյան բռնապետության զոհերի հիշատակի նվիրված հուշարձանների մասին, բայց հավելեցին, որ հուշակոթողներ կան Վանաձորում, Ապարանում, Երևանում, ինչպես նաև մի մատուռ Երևանի հաղթանակ կամրջի հարևանությամբ։